Նա ունի, իսկ ես ոչ։ Նախանձի գաղտնի քայքայումը Աստծո ծրագրի յուրահատկությունը։ Նա ունի այն, ինչ դու երկար ժամանակ ես ուզում։ Նրա մոտ ամեն ինչ ստացվում է, իսկ դու ասում ես. «Աստված իմ, ինչու ոչ ես»։ Նախանձը սկսվում է լռությամբ, հետո դառնում է ներքին դատաստան, իսկ վերջում գողանում է խաղաղությունդ։ Բայց լսիր սա, Աստված երբեք չի ուշանում քո կյանքի ճանապարհին։ Նրա պլանը քո համար ուրիշ է։ Նա չի շփոթում մարդկանց, նա քեզ չի մոռացել։ Հին Կտակարանում Կայենը նախանձեց Աբելին, և այդ նախանձը դարձավ սպանություն։ Նախանձը քեզ ստիպում է ատել նրան, ով իրականում ոչ մի վատ բան քեզ չի արել։ Իսկ եթե փոխարենը ասես. «Տեր, շնորհակալ եմ նրա հաջողության համար ու վստահում եմ, դու ինձ էլ կտաս այն, ինչ պետք է ճիշտ ժամանակին», սիրտդ խաղաղ կլինի, իսկ դու ազատ կլինես։ Աստված չի տալիս բոլորին նույնը, որովհետև մենք նույնը չենք։ Նա քեզ համար ունի մի ճանապարհ, որն ուրիշ ոչ ոքի տրված չէ։ Նախանձը մթություն է, իսկ դու ստեղծված ես լույսի համար։ Մի՛ փակիր աչքերդ ուրիշի լույսից, փոխարենը բաց արա քոնը։